Եկեք մտովի վերադառնանք մեր թարգցույցից առաջ Քրիստոսի ծնուծից առաջ 9-րդ ին դար։ Ինչ էր տեղի ունենում Իսրայելի շուրջը։ Մենք կարդում ենք 4-րդ Թակավարած 6-րդ գլխի վերջին համարները։ Կկարդանք մասնավորապես 24 համարը, որտեղ ասում է հետևյալը։ Դրանից հետո Ասորիների Բենադադ թագավորը հավաքեց իր ամբողջ բանակը Եվ եկավ եւ բաշարեց Սամարիան։ Ինչ կտամ մենք զգացել ենք ինչ-ի նշանակում բաշարում թե ոչ, բայց մեր եղբայրները Համպատաստան վայրում արդեն ա, այդ խնդիրն ունեն ը բաշարում դա նշանակում է որ չես կարող ելումու տանել հնարավորություն շորبان ձեր կերել դա կարող է լինել բժշկության օգնության բացակայությունն դա կարող է լինել տնտեսական բնույթի խնդիր ընտանիքներն են բաժանվում հնարավորություն նրանց միավորումը այստեղ նկարագրում է թե ատամին ինչի ծերեց բաշարումը երկար տևելուց հետո մեծ Սով եղավ Սամարիայում որովհետև այն բաշարել էին եւ եղավ այնպես որ մի աշի Գլուխը ծախում էր 80 սիկղ։ Եվ մեկ կապիչ 4-րդ մաս աղավնու աղբը 5 սիկղ արժաթով։ Այսինքն ցորը հասամ նրան, որ մարդիկ ունեն ինչ պատահում էր։ Էսը մաքուր կընդանիեր։ Ոչ։ Բայց նրանք պատրաստ էին ուտել նույնիսկ էսի գլուխը որը բավականին ցանկարժեր 80C գարցած։ Եթե մեր փոխարժեքով ասենք ժամանակից, դա կը նշանակի մոտ արպես 100 դոլար 40000 դրամ։ Այդքան արժեր էսի գլուխը անմաքուր կենթանի, որնང་ երբեք չեն ունտում, բայց պատրաստ էին ձեռք բերել այդքան գումարով։ Եվ նույնիսկ աղավնու աղբը 300 գրամ աղավնու աղբը արժեր մոտ 3000 30, դրամ։ Իսկ դեմ դրանով կը կշտանար ինքս կշտանար ինք հացելի готоվ համով կերակուր էր, բայց ամեն դեպքում մարտիկ պատրաստեն դրա համար վճարել, բայց սա դրևս վերջ չէր։ Ավելի սարսափելի իրավիճակ է նկարագրում հաջորդ համարներում։ Այստեղ ասում է, որ երբ մի անգամ իսرائیլի Թագավորը անցնում էր Փարսի վրայով, Միքին աղագեց նրան եւ ասաց. «Օգնիր ինձ ով դեր իմ Թագավոր»։ Եվ նա ասաց. Եթե տերը քեզ չօգնի, ես որտեղից ոգնեմ քեզ գալից թե անձանից։ Այսինքն սովորաբար այդ բացակայությանը նա ինչպես արձագանքեց։ Բարձը որ սոված է, ինչ որ բան է ուզում, հələ չհարցրած թե ինչու պիտի օգնի, ասում է ինչպես օգնեմ որտեղ գա, ոչ միտե ոչ մի բան չկա, ես քեզ ինչպես օգնեմ։ Բայց բարձում էս կնոջ խնդրանքը այլեր։ Տեսնենք ինչ է ասում նա։ Եվ նա ասաց, ի վտակավոր նրան ասաց, ինչ է ըղել նայել ասած այս կինը ինձ ասած ինչ որ մեկի մասն է խոսքը կո տղային դուրս որ այսօր ուտենք իմ տղային եւ վաղը կուտենք կո տղային որսը նրան էր հասել որ իրենց երեխաներն էին ուտում եւ մեր մենք էլ տղայիս եփեցինք եւ գերանք նրան եւ նա հիմա մյուս օր իրեն ասում եմ դուր կո տղային որ ուտենք բայց նա թաքցրել է իր տղային Այսինքն կնստի հարցը ուտելու մասն է։ Միայն նա տղան կերել են, ոնց հագիստել ասումա ասում չէ կարծես։ Հիմա ուրիշը նորից ու սովածացել են։ Սարսափելի իրավիճակ էր։ Սարսափելի իրավիճակի կերավի իհարկե թակաուրը պատառում է իր հանդերձները եւ ասում, որ դա մեր մեգավորի համապատասխան անձնավորությունը իղիսե անունով։ Եվ երբ որ մենք շառնակում ենք քարթալը Մենք տեսնում ենք Եղեսեն նստած էր ծերերի հետ, նրանք միասին խորթակցում են ինչ է սпасում, ինչ պետք է անել, եւ այդ պահին նա ասում է, որ թակավոր ուղարկել է իմ գլուխը կտրելու։ Նա ինձ ասնից է, կարծես վրեժ լուծում կարծելու որ ես եմ դրա մեղավորը, բայց հիմա նրան ախարարը այստեղ է գալիս, եւ երբ որ այդ ախարարը գալիս է Եղեսեի տուն 7 գլխի առաջին համարներում մենք գարթում ենք ինչ է ասում Եղեսեն La Sec tirotskhoska, aspesi asuntera. Vaga ais zamanak Samariai drana ni nikatuni haraparakum en amanakayor vor tegon vor tegon martik havakvumen. Mek griv, sharmaq alura, Meksikagh yev yerkuk griv garin Meksikagh klini. Bavakanin ezhan 1 dolarin havarzhek, motarpes 400-500 dram, bavakanin tsavalov utelika. I think an վարը այդ ամենը տեղի ունენა եւ ամեն ինչ կեժանանա։ Եվ այն զորապետը, որը ձերքի վրա հենվում էր թակաւորը պատասխանեց ասու մարտուն եւ ասաց. Եթե տերը երկնքում պատուհաններ إل շիներ, մի թե կլինի այդ բանը։ Այսինքն, Ղարաբաղս ներասած, ներայատմի պաներ է ասում, այսինքն, անհնար բան է ասում, տենց բան հնարավոր չի։ Ոնց կարող է այսպիսի երաւիճակում վաղը այդ գնի լինի ուտելիքները։ Բայց այստեղ ինչի ասում Եղեսեն եւ նա ասաց. «Ահա քո աչկերո պիտի տեսնես, սակայն ինքդ դրանից չես ոտելու»։ Մի գիտենք հետո ինչ եղավ, հետո կարադառնանք դրան, բայց ամեն դեպքում նախարարը ասում է, որ դա աննարին է։ Նույնիսկ Աստված դա չի կարող ղարկավորել։ Հիշեցնում են այս ժամանակները, այն ժամանակ, այս դեպքերը մեր ժամանակները, այսինքն նմանատիպ են մեր ժամանակները դրանց Գուցե ֆիզիկապես այդքան էլ չէ, նյութական տեսակետից այդքան էլ չէ, բայց բնականը մեր օրերում էլ կան բավականին տտեսական դժվարություններ, խնդիրներ, բայց ես ավելի շատ ուզում եմ ուշադրություն դարձնենք հոգևոր կողմի վրա, որ նախանձելի viatակում չենք գտնվում մենք այսօր, եւ մարդիկ այսօր ծնվում են եսի գլխով, ծնվում են աղավնու աղբով և չեն գնահատում այն կարևոր ճշմարտությունը, որ կա աստծող խոսքի մեջ։ Ինչո՞ւ։ Որո՞նք դերատեգերpem են, չգիտեն։ Մենք դրան դեր կանրադառնանք։ Մեր դասական հեղինակներից Ավետիկ Իսահակյանը ունի կարճ մի բանաստեղծություն հոգևոր սովի մասին կամ ավելի ճիշտ ոգու սովի մասին։ Գարցում եզանե չատեր գիտեն, պարզապես հիշեցնեն։ Ես ձեզ ասում եմ գա ոկուսով եւ դուք կքացեք ճոխ սեղանի մոտ կընկնեք մուրալո հაფրած որ գորով հրեղեն խոսքի վե խոսքի կարոտ լրփենի ցաղով արհամարեցիկ ոկու վառ զեղմունք միդկ ու երազանք նյութի դաճarum արփած բարեցիկ մորացած անմահ ան ունի տենչանք դուք որ հեղնեցիկ օժնստեղծագործ ձերյութի հանդեպ կգա ヴォкусов։ Եմուրացկի պեսբաշրանքի համար ցարավ ու նոթի կանցնեք โซվեցով։ Սա իհեսես մամոս Մարկարի գրածը, որ հիմա վրայալ կարծում եմ ավետիկի Սահակյանը գրել է, ճիշտ նկատելու որ մարդիկ ավելի շատ նյութականին են ուշադրություն դարձնում, եթե մենք այդ դարձ հայացքը ցկենք, թե ամոչ ասած այսն չի պատմությունը, թե մեր կյանքի պատմությունը մենք տեսնենք որ մարդիկ առաջին հերթին ամենից նյութական նյութական նյութական։ Ես հատացախ ոգու մասին, հոգու մասին չեն անհանգստանում։ Բայց այսօր բարձում է իրականում կա հոգևորի կարիքը։ Ես էլ հայ մարքարեն 60 գլխի մեջ ասում է խավարը ծածկել է երկիրը եւ մառախուղը ազգերը։ Ի՞նչ է նկատի ունի։ Ամենուր մառախուղը խավար է։ Բարձրավոր հոգևոր իմաստը դրա մեջ նա Դնոն, այսօր մենք տեսնում ենք մոլորությունների տարածման աստիճանը։ Փողոսարակյանը ասում է, վերջին օրերում մարդիկ ամենատարբեր հեքիաթների եւ լեգենդների, ամենատարբեր առասպելների կհավատան, բայց ճշմարտությունից իրենց հայացքը ի հետ գդասնեն։ Իսկ ի՞նչ կայլիանել այս իրավիճակում։ Քրիստոս իր աշակերտներին ասեց՝ «Աղոթեք մշակների համար, որbizի հաստատ մշակներ հանի եւ հունցը շատ է որպեսզի այս հունցը հնարավոր լինի հավաքել ես կարծում եմ հիմնական պատճառն այն է որ մարդիկ ավելի շատ ու շատ են մոլորությունների մեջ խորանում եւ ավելի շատ են թվաբարը <th> հանձրանում որովհետեւ մշակները իրենց տեղում չեն մշակները իրենց դիրքերում չեն բայց շարունակենք պատմությունը չի ավարտվել այն մենք կարթում ենք 7-րդ գլխում շարունակենք կարդալ առաջին երկու համարներում ասված թե ինչ կլինի երրորդ համարում կարդում ենք Քաղաքի դրաննա 4 մարտ քաշ Քաղկից դուրս այն նրան գտնվում բնականաբար որովհետև նրանց արգելված էր խաղ մտնել Իսրայելորենքների համապատասխան Մովսեսի կողմից տրված նրանք իրանք ճունեին մարտկանց մեջն էին լսովել նրանց այդ եւ նույնիսկ եթե ինչ որ մեկը նրանց մոտենում է նրանք մոտ պարտավոր էին բացականչել անմաքուր անմաքուր որպեսզի մարտիկ իրենց չմոտենային եւ չվարակվեն այդ borotություն հիվանդությամբ Ինչ կարող են անել borotները, եթե հաստատ ոչ մի բան չի կարող անել ըստ նախարարի խոսքերի։ Կարող են արդյոք այդ borotները ինչ որ մի բան օգտակար լինել։ Նրանք իրենք էին մարդկանցից կախված։ Այն լավ ժամանակներում նրանց համար ուտելիք էին տանում։ Իսկ հիմա նրանց համար ուտելիք տանողը չկա։ Դրա համար նրանք ինչ են ասում։ Նրանք միմյանց ասացին, ինչու ենք մենք այստեղ նստում միջևոր մերնենք։ Այսինքն ոչինչ, մենք ոչ ոք չի বেরելու։ Եթե ասենք գնանք քաղակ, քաղակում էլ սովկա, այնտեղ կմեռնենք։ Այսինքն նույնիսկ եթե մենք ընթանիք ողնեն, որպես բොරոդ թույլ տան որ ներս մտնենք, միևնույն է սով է, այնտեղ բան չկա ուտելու։ Եվ եթե այստեղ մնանք, էլի կմեռնենք։ Ուրեմն ինչ անենք։ Եկեք այս օրիների բանը կմտնենք։ Եթե մենք ոչ ճ կթողնեն, կապրենք, եթե մենք սپانեն, կմեռնենք։ Ինչ է ստացվում։ Նրանք երեք տարբերակ են ունենում եւ բոլոր դեպքերում նրանց վերջը ի՞նչն է։ Մահա, այսինքն՝ մահվան անխուսափելիության այս հանգամանքը, երբ որ նրանք նկատեցին, նրանք արդեն որոշում են գործել։ Ամենակից ռիսկովը որ տարբերակներ ծնամների բանակ գնալը։ Կարող է հանկարծ ինչ որ տարբերակով որ %-ային արդյունաբերկությամբ այդ վտանգը վտանգից խուսափեն եւ նրանց կենթանի թողնեին։ Այսինքն, եթե զգացին գործել բորոդները, երբ որ զգացին, որ ալևս սпасելու որևէ հույս չկա, որևէ տեղից օգնություն չկա, երբ որ նրանք զգացին մահվան ան հուսալիությունը։ Մենք գիտենք այսպեսի հայտնի գրող Բեռնարդ Շոու, կար, որը բავականը սիրում էր կատակել, եւ մի առիթով նա գրել է։ Մահերի վիճակագրությունը խստազդու տպավորություն է թողնում։ Պարզվում է, որ 100 մարդուց հարունել մերնում են։ Չգիտեմ եթե այդ հանգործությունը արել, բայց верչ այդ եզրակացությունը նա եկել էր։ Հասածաշունչն էլ այդ մասին ասում. բոլոր մարդկանց սահմանված է մեկ անգամ մերնել, երբացիս 9 գլխում։ Խոժողով 7 գլխում մենք կարթում ենք մահը ամեն մարդու վերջնեմ։ Նույնտեղում ասում է կենթանիները, այսինքն կենթանի մարդիկ գիտեն, որ մերնելու են։ Ամենից կանքում խախուսիկի միայն մահն է մի իրական, ասել ասում է Լև Տոլստոյը։ Բոլորի մասնուն մարդիկ դա նկատում են, չնայած մյուսներն էլ պետք է որ նկատեն, որ որովհետեւ դա չնիկա դել Չիլինի, բայց ամեն դեպքում շատաճախ ուշադրություն ենք դարձնում։ Շարունակեմ մահվան անխուսափելիության այդ կապված Եկեք ամեն դեպքում դասականով ապարտենք Թումանյանն ասում է Մենք հողերեններս անճար ու չնչին ինչ ենք Աստծո կամքի առաջին բաց է ճամփեն բոլորի համար ծեր 700 տարդ մեղավոր արثار ամեն ամենը այստեղ ինչ որ կան այսօր թե քուց ամենքը երթան ով որ կմնա դողնա բարձենա Զեզարին ծովը պատրաստում մնալ բոլորըս բարձնում ենք լավ կարող ենք բարձնել ամեն դեպքում դա parzից parz պարզ է բարձրապես մենք դրան ուշադրություն չենք դարձնում այսպես որոթները եկան այս ձարկացության որը մահան խուսափել է ուրեմն ինչ պետք է անել գոնե մարտավարի մի բան անել հա գոնե ռիսկ անել դա ինչ որ տեղ հնարավոր է դա օկնի գործին նրանք խուսահատ քայլ են ձեռնարկում գնում են ճշմամիների բանակը Ավելն լավ է ց кайլին դիմել քան թե հագից սпасել թե երբ մահը գա։ Միևնույն է մենք դատապարտված ենք իհարկե բայց միևնույն է հողը հողերենը անճար ու ցնցինն էլ կարող է ինչ որ բան անել ինչպես օրնակ այս բորոդների պարագայmer բոլորս են ինչ որ բան կարող ենք անել աստծո համար ցածի աջ մենք ինչ որ բան չենք անում որովհետեւ մտածում ենք որ ես չեմ կարող անել ես ճանդերություն եմ միշտ պատասխան դիրք ունեմ բաշտոն ունեմ կամ ինձ չեն ընտրել կամ պատասխանատվություն չեմ ստանձնել բայց ամեն դեպքում borotnerin ոչ ոք չեր ասել որ այդ գործով զբաղվենք։ Չնայած մենք մի քիչ առաջ ենք անցնում borotneri արած գործը արդեն ասում ենք որ լավներ չասելու թե ինչու մեր կանոնում բայց ամեն դեպքում շարունակենք։ Պետք չէ ուրեմն ձերքերը ցալած նստել սպասել թե մահա երբ մենք գաիցենք։ Ինչոր բան ձեռնարկելու դեպքում Աստված ինքը բնականաբար կարող է օգնել։ Ինչքանով մենք կարող ենք ուրիշների փրկությանը նպաստել։ Ահա այն հարցը որ ես ասացի որ հարտապեմ մեզ համար այսօր։ Աստված միշտ ը ռեկավարում է իրավիճակները, եւ մենք պետք է հասկանանք, որ կան նախախնամություն, որ նա իրավիճակը հանգամանքները դասավորում այնպես, որ բեզի ամեն ինչ իր ժամանակին կատարվի։ Նա երբեք չի աշանում, երբեք առաջ չի անցնում։ 5-ից 7 համարներում մենք կարդում ենք, որ այս borotները Մթաշային վերկացան որպեսի գնան այսօրիների բանակը եւ եկան միջեւ այսօրիների բանակատերից զայրը, բայց այնտեղ մարդ չկար։ Որովհետեւ Տերը ինչեր արե, ասօրիների բանակի մեջ ղարքերի ծային եւ ջերի ծայներ եւ մեծ փողի ծայներ լսել տվել եւ նրանք իրար ասացին։ Ահա Իսրայելի Թագավորը |$|$ թակավորներին եւ մյուսներին եւ այլն այդ դիզայներից նրանք, ասես ասած, վախեցած փախչում են եւ ամեն ինչ թողնում։ Դուք գիտեք հետո ինչ է տեղի ունենում։ Նրանք մտնում են առածին վրան այդ չորս բորոդները, այնտեղ տեսնում են, որ ոչ ոք չկա, ուտելու բանկա, ասած Մարտուն ինչեր պետք, նրանք ամենից կարկին կուշտում են։ Հետո տեսնում են ինչոր էլ բաներ կա, ռոսկի արծաթ, հագուստ, բոլորը տանը պահում են։ Հետո ասում են հլի շառնակ են, շառնակը տեսնում երկրորդ վրանում, հաջորդ վրաններում եւ այդպես շառնակական ոչ ոչ չկա ոչ մի տեղ եւ ամենից լիուլի գա կա, որ կարող է սկտվել եւ մեզ այսօրվա կենտրոնական համարը 7 գլխի 9 համարն է, որի մեջ այնքան շատ բանի ասված որ մենք ստիվաց են կամեն մի արտահայտությունը առանձին վերլուծել։ Ինչ է գրված 9 համարում եւ իր ասածին։ Լավ բան չէ մեր արածը։ Այսօր նավետիկի օր է եւ մենք լրրել ենք։ Ե մնում ենք միצב արաբության լույսը։ Այդ դեպքում մենք հանցավորներ կլինենք։ Աρθ, եկեք գնանք եւ հայտնենք Թակավորի պալատին։ Արաջն արտացոն որ ասում են, ուրեմն լավ բան չէ մեր արածը։ Ընթարկման մեջ ասում է, ա, այսպես չպետք է վարվեինք։ Այսինքն նրանք ինչ են անում գալիս են դակցան։ Նրանք հաշկանում են, որ իրենք սխալ են վարվում։ Ամենից սկսում են նրանից, երբ որ մենք հաշանում ենք, որ սխալ ենք վարվել։ Որ շյուրակաչը հապաղելուն ինչ որ կորուստը հետևում։ Միջև նրանք երկար բարակը մտածեին, միշտ առաուտ քնենք եւ այլն, ինչ որ մեկը կարող է ինչ որտեղ գտնել حيواناتու երեխային եւ բերերասեր դեպեր ուտում ենք։ Չէ, ամեն ինչ կարող է լինել ամեն մի վարքյան կամ ժամ սահասնելու դեպքում մենք Դի դիտակցել բաբար արչին պետք է ինչ որ բան անել նրանք որոշում են դա անել այսօր ավետիկի օր է ինք դակարանում ավետարանական բար ավետիք, բարի օկտագորցում ինչ են ասanak ավետիկ բարի լույս այսօր բարի լույսը հայտնելու օրն է իրենց հագից թողենք մի բան այսօր բարի լույսը հայտնելու օրն է մեզ համար թե լա չի եկե, թե լիե սպատարաշըմ, թե լա պետք է ինչ-որ առանձնատուկ իրավիճակներն ի։ Ես ի՞նչտեղ եկերուս հետ կամ ënkeroch set երկար զրուցում եմ, բայց դեռովս չեմ ասում որ ես հավատացալեմ, որովհետև դեռ օրը ի՞նչ եկե։ Հետո testում եմս այդ ënkerohin կամ ënkera ինչ-որ դժբախտարից մահացավ կամ դերապողվեց, այլեւս կապ չկա, հետո ասում եմս, վայ, ափսոս, ես ոնց չհասացի։ Այսինքն մենք ողսարակյալի այդ խորտին չենք հետեմ որ ասում եմ, այսօր է բրբցան օրը այսօր է, որ դու պետք է այդ մասին ոչ միայն ընդունես բրբցության այլ նաև ուրիշներին փոխանցես։ Ավետարանը մարդկանց կարուզելու օր, ավետիքի օր։ Մինչև իրենց իմանալը նրանք չէին կարող այդ մասին ասել, հա նրանք իմացան, դրանից հետո պատասխանատվությունը սկսեցին կրել։ Այսինքն մինչև դրանք ոչ մի պատասխանատսություն չունեն, բայց հիմա որ իմացան եւ չասեն, դա արդեն պատասխանատու է։ Այսօր է բարի լուրը տարածելու օրը մենք լրրելենք այսինքն նրանք զգում են որ սխալ են արել ար լրրել են իրո՞ք այղբայներ քույրեր մենք լրրում ենք դերևս շատ ճիշտ որ մեր լրրությունը շարունակվում է հիսկանի հոգուենք մեր դարձի գալուց հետո վկայել քանի հոգուենք փորձել աստոմոտ բերել ինչքան են եղել մեր վկայության մագարտակ քանի հոգի այմ միջոցով դարձյեկել մկրտվել Ես չեմ ասում որ հիմա պատմենք թե որքան, բայց ամեն դեպքում դա խոսում է այն մասին որ մենք կարող ենք շարունակում ենք լռել։ Յուրաքանչյուր ինք ավել լավ գիտի թե ինչքան երկար է լռել, կամ ես ասեցի ձեզ այդ միասին։ Լռելու պատճառները կարող են շատ լինել, բայց եկել է ժամանակը խոսելու։ Հակոբոս արաքյալն ասում է, ով որ բարին գիտենա եւ ջանի նրա մեր մեղքը չի ասում է որ պատերաները խախտես դա իհարկե մեղք է, է բոլորը հասկանում են գիտեն բայց որ բարին գիտենաս եւ չասես դա արդեն մեղք է մնում ենք միջեւ արաբության լույսը ինչի սпасել միջեւ արաբության լույսը նրանք չցանկացան հանգստանալ նրանք միանգամից գնացին եւ թակավորի տանը դեղյակ բայեցին ինչու՞ մենք քրիստոսի երկու աշակերտները որ էմաուս էին գնում եւ որ նրանք ճանաչեցին քրիստոսին ինչ ասացին ես մտնով մենք հազիվ տեղ հասանք Իմَّا իմացանք որ Քր Քրիստոսը կենթանի է, ինչ անենք նորից գිշերով հետ են գնում։ Այդ չեն սпасում առավոտը ցակվի եւ հասնում են եւ այնտեղ աշակետների տեղակամում։ Լուրը շտապ էր, չսпасենք միչեվ Քրիստոսի գալուստը եւ հետո արդեն ուշ կարող է լինել։ Պայմանները երբեք հանգիստ չեն լինի։ Մեր քույրը այսօր խնդրեց բարի խոսական աղօթքի մեծ շնորհակալություն հայտնել Աստծուն որ պայմանները լավեն։ Արդյոք շատ եմ լավ պայմաններ կան օրինակ սովետական միության ժամանակ։ Ես չգիտեմ ուրիշ ու տեղերում, բայց ես եղել եմ այս ժամանակ եկեղեցում ծանոթ եմ եղել հաստաստաշունչ եթե դու ավտոբուսի մեջ բացեիր դարթայր, դու կարող էիր արդեն հայտնվել անպատասխան վանդակների ոնցա կոչում ճաղավանդակի յետևում։ Ինչո՞, որովհետև դու դրանով կարող ո՞ւզում ես, ասում ես, գասես ի՞նչ գիրք, հենակ գիրքը, այսն է գիրք երբեք չեմ տեսել, դու էլ բարձապտի ասես, որ հաստատաշունչա, դու սկսես կարոզել եւ դրանes կող եկեգեցին։ Այսինքն մենք հիմա ունենք հնարավորություն համեմատաբար ձևերի հրախոսի եւ ճոխ տարբերակում ոսկեզոծ տարբեր варіантներով, տարբեր լեզուներով, ես հիշում եմ գնացի ազգային գրադարան եւ խնդրեցի հունարեն նոր կտակարան՝ տալ Ինչս չտուվեցին, ասեն դերամար հատուկ դիտածուն պետք է ունենաս, դա դոկտորական բաժնում է միայն տրվում եւ առանց դուրստանելու այստեղ կարող ես գալ առանց նկարելու հունարին հաստատաշունչ, բարձապես նոր կտակարան։ Բայց մենք ունենք այս հնարավորությունները, բայց մենք սпасում ենք։ Ճիշտ չի սпасելը։ Այստեղ ինչի ասում, գնանք եւ հայտնենք։ Գնանք եւ հայտնենք։ Մարդկանց պետք է սնունդի տեղը ցույց տալ։ Նրանք առանցապես բան չարեց են երկան և ասացել են որ այնտեղ ուտելիք կա։ Գնացեք եւ գerek։ Երբեմն մարդիկ սпасում են թե մենք երբ գանք եւ ասենք, եկեք գնացեք, օկտվեք։ Այդպես գնում են այդ մարգարեակը, հոգին որ շատերը եկեղեցու արխայության շեմին կանգնած սпасում են թե իրենց երբ ներս գհավիրեն։ Եթե մենք հերավիրում ենք, մենք ելենք զարմանում, թե ինչքան է մարդը պատրաստված եւ ինչքան է ըuzում գալ, բարզապես չգիտեն ուր գա եւ իրեն հերավիրողը չի եղել։ Մենք ոչինչ չի պատադրի բարի լուրը հայտնելուց բացի սիրուց։ Այդ 4 բոլորտները կարան այսինքն կօտորում են, կօտորեն, կարեւորը մենք ցտենք չաթաճախ մեր եկեսուն լայդպես լինում չէ մենք գալիս ենք եկեղեցի ֆարքաստով այելում ենք այն բոլոր ինչ որ աստված տվել է բայց մռանալով որ դրսում մարդ կան մարտիկ դրա մասին չգիտեն երբ որ նրանք եկան հայտնեցին թակավորի տանը ինչպեսիներ արձագանքը շաւատացին կասկածեցին ասեն սա հաստատ դարանաց ուղակ է թակավորն ասում այդպես են արել որպեսզի մենք գնանք իրանք հերվածել են հետո կգան ու մեզ գգравեն եւ այլն բայց բորոդների գործը չէր դա արդեն։ Նրանք արդեն համապատասխան ղարկեր ձեր ուղարկեցին ստուգելու միջև հորդանան հասան տեսան ամբողջ ճանապարհին հետ բոլորը թափված են եւ նրանք խոճապահար փախել են եւ այդ ամենը մնացել են։ Այնպես որ սկզոմ հնարավոր է եւ ասկացեն մարտիկ, բայց դա չի նշանակում որ մենք չպետք է ասենք այդ մասին։ Հետո նրանք կհամոզվեն եւ կփրկեն, ինչպես մենք տեսնում ենք իսրայելի բարագայում։ Գնանք եւ հայտնենք։ Բոլորը կարող են դանել Բորոդները եթե կարող են, մենք արավելյուս դա կարող են կանել։ Կարող ենք շատ բանալ դիրոճ համար, ոչ թե մի բան, այլ շատ բան։ Աստված օգտագործում է տկար անոթները։ Եկրորդ գոհնացից թղթի մեջ Պողոս Արաքյանն ասում է, որ Աստված օգտագործում է տկար անոթները։ Ինչա տկար նշանակում՝ թույլ, հա՞ որովհետեւ ասում եմ իմ զորությունը ինչի՞ մեջ է դեռ չան մեջը դարձավորում այնպես որ ասել որ ես չեմ կարող ի՞մը չստացում դա այնքան էլ ճիշտ չէ յուրական շուրըս ունի իր ծառայության բազինը եւ մենք կարող ենք կարոզել իրացում գործել մարդկանց այդ շփվել առնչվել հրավիրել պարզապես եթե մենք դա չանենք անտարբեր գտնվենք հաստատ միայն երկոր째 կանի կանի ուրիշի միջոցով և մենք շատ հաջող մտածում ենք, ես անփոխարեն ե<li>Այդպիսի բան չկա։ Ցանկացած ճաշ պատմոն ցանկացած տեղում մենք տեսնում ենք մարդը մահացավ, լքեց, կամ հեռացվեց, հաստատ փոխային ուղ դտնում է։ Այնպես որ մենք անփոխարեն ե<li>ենք, դրա համար պետք չի այդպես մտածել, որ գործ առի չի գնա, եթե ես ճանայեմ ուրիշներն էլ չտողեմ։ Մենք հիշում ենք Եստերի օրինակը, ինչպես իրավիճակեր ստեղծվել Պարսկաստանում։ Հարյաները սпарնալիքի տակ են, նրանց պետք է գտորեն եւ համանի ծրագրերը կանում են ծրագրերի հիմնական իմաստը վերոմեր նրան, որ պետք է մի որոշակի օր որ հարյաները բոլոր վայրերում, բոլոր երկրներում, նույնիսկ Պարսկաստան դիապետության տակ գտնվող մահանային եւ այս այդ պահին եսթերը մենք գիտենք Թակուհու ղարկավիճակում է։ Իհարկե վտանգավոր է ինչ որបាន անել իր կողմից մայև դրա որ այսպես ասած գրակյուրայ ույղը լցնում բուդքեն նրա հորողփոշի հոր տղան եւ ասում հիմա դու հասել ես անպատասխան դիրքին հիմա եթե դու քայլ չանես որ իշտեղից ազատագրումը կգա բայց դու եւ քո հորտունը կկործանվեք այնպես որ աստված չի անցստանան այլ գործը կկատարի միայնույնը բայց որտեղ ես կհայտնվեմ Չորը ես կարող ենք անել, բայց ես չարեցին։ Այսպեսով ամփոփելով այսօրվա այս հատվածի վերլուծությունը, ինչ եզրակացություն ենք գալիս։ Աստված շատ բան է մեզ վստահել։ Աստված մեզ տվել վստ, է երեք հեշտակների падգամը, որը վերջին ժամանակի մարդկանց համար կարևոր լուր է բառնակում եւ այն փրկության падգամն է։ Աստված մշակների կարիք ունի նա գտնի իհարկե մշակներ, ճանապարներ, բայց թող մենք լինենք այդ մշակները, գնանք եւ հայտնենք Աստծո մասին բերկցան բարի լուրը։ Ամեն։